Ների մեկնության։ Մերի մարտիրոսյան ֆակտոր։ Միկրոֆոնը։ Ինչ է կարծում այս ամենից հետո, եթե որոշակի վերանայումներ գործընթացում չլինեն, արդյոք կհաջորդեն այլ հայտարարություններ, այսինքն ավելի սուր կոնտեքստով կլինեն։ Ամեն դեպքում մեր երկիրը որոշակի պարտավորություններ ունի ստանձնած, երբ միանում է այս կամ այն կառույցին, փաստաթղթեր է ստորագրում։ Ինչ է կարծում, շարունակությունը ինչպիսին կարող է լինել, եթե վերանայում չլինի։ Շնորհակալ եմ։ Ես արդեն ասացի, որ այս հայտարարությունները ուղղակի կոչեր են, եւ եթե կոչին իշխանությունը չի արձագանքում, դա հետո դառնում է զեկույց։ Այսինքն Հայաստանի վերաբերյալ զեկույցների մեջ են սրանք ներառվելու, եւ հիմա էլ պետք է Հայաստանի պատվիրակությունները գնան տարբեր հարթակներում պայքարեն, որ մեր զեկույցներում նման բաներ չգրվեն։ Ավելին, եւ որ մեր զեկույցներում նման բաներ են գրվում, դա շահարկվում եւ օգտագործվում է Ադրբեջանի կողմից։ Հետաբար մենք 1000 անգամ ասել ենք, որ պետք է շատ զգույշ լինեն։ Ավելին ասեմ, այն որ ասում է տանուտերտերին տերօրինասով չկա։ Մինչև այս մարդկանց այս հայտարարությունները մենք այստեղ 1000 հարցազրույցով ասել ենք, որ մի արեք այսպես մարդ։ Էդո՞ է ուշադրություն դարձրել։ Համբայն պետք է Բուկիքյոն բանից ասի, որ ասեն, «Հա, Բուկիքյոնը ասի»։ Մինչև Բուկիքյոնը նա մենք ասենք, «Մի արեք, այստեղ զգույշ եղեք, այստեղ չի կարելի, այստեղ սահմանն ասնում եք, այն մի բան են այս»։ Բայց թե հիմա պարզա լսող չկա, ավելին ասեմ, այս արտահերտ նիստը, որ հրավիրվել է, այս համատեքստում է, սրա շարունակությունն է։ Հիմա այս արտահերտ նիստի ժամանակ բերված նախագծերը նույնպես միջազգային փորձակնության չեն անցել, որի մասին արդեն խոսել ենք, ես էլ հետո է խնդիր առաջացնելու, եթե ընդունվի այդ նախագծերը։ Այսինքն այս պրոբլեմը իշխանությունը տանում է խորացման, ինքը չի հետ քաշվում կամ չի ուզում այլ լուծում, տանում է խորացման եւ նպատակային, կարծում եմ, էլի։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ հերթով, հա։ Ես